Ժամանման նոր սրահ, նոր թռիչքուղի ու նոր հարմարություններ։ Շիրակ օդակայանը պատրաստ է արագ ու առանց ավելորդ գլխացավանքի դիմավորել ու ճանապարհել ուղևորներին։ Փոխվարչապետ Սուրեն Պապիկյանի խոսքով Գյումրու օդակայանը մեծ պահանջարկ ունի։ Գյումրու օդանավակայանը հիմա բոլորի համար ցանկալի օդանավակայան է, իր գնային քաղաքականության ու նաև տարբեր այլ հանգամանքներից ելնելով։ Հիմա մենք ամեն ինչ պիտի անենք, որ կարողանանք Գյումրու օդանավակայանը ավելի հետաքրքիր դարձնել։ Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերության գլխավոր մենեջերի խոսքով իրենք մշտապես բանակցում են տարբեր ավիափոխադրողների հետ, հատկապես բյուջետային։ Օդակայանից թռիչքներ կիրականացնի նաև Այրոֆլոտը։ Օդանավակայանը պետք է անշուշտ ունենա իր մրցակցային առավելությունը եւ մեր պատկերացրած, այսպես ասած, տեսանկյունից այս օդանավակայանը պետք է ծառայի որպես մեր երկրի երկրորդային օդանավակայան, որը որ ինքը կա, հիմնական շեշտը դնելով այսպես կոչված բյուջետային ավիաընկերությունների ներգրավման վրա։ Օդակայանի նորոգումն ու ընդլայնումը կշարունակվի, որքան շատ չվերթներ իրականացվեն, այնքան օդակայանն ավելի զարգացած ու հարմարավետ կդառնա։ Անիսողոյան, Խաչատուր Գևորքյան, ժամը լրատվական։